իրանցքով քայլում եմ։ Ում եմ հանդիպում։ Հանդիպում եմ Նարեկին։ Նարեկն ո՞վ է։ Նարեկը այն տղեն է, որ Դավիթի պատճառով մարդ սպանեց գնաց նստեց։ Ավ Մարկոսյան, ինքը այստեղ ի՞նչ գործում է։ Դուք հաշվեք բոլորը դիակ եք։ Իմ ընկերը կիմանա սրա մասին։ Լսի գնա ու ուզում ես ասա գիտե։ Տիկո հանգիստ թող տատին էլ չունի։ Թող այդ գրքերի մեջ փող չկա։ Մանամ փող ա պետք։ Ինչ կա որ ստեղ։ Քեզ ի՞նչ Սաշ։ Ինչ ես դու միշտ ամենաանհարմար բարին հայտնվում։ Էդ էլ իմ տաղանդն ա։ Շատ բա տաղանդ ա։ Մերսի։ Ինչ ա եղել Սմբատ։ Ուր են դրանք արա։ Արա ինչ գործ ունեք ստեղ։ Նանեն զանգեց եկանք, ասում եմ ուր են դրանք։